Փառք Տիրոջը։ Գիտեք, այնքան հրաշալի է, երբ որ դու գիտակցում ես ով ես դու եւ ով Աստված եւ ինչ արել նա, հալելույա, եւ ինչ է ուզում որ դու անես այսօր, հալելույա, ամեն։ Գիտեք, շատ ժամանակ մենք նայում ենք մեր շուրջը, տեսնում ենք այն ամենը, ինչ որ կատարվում է, տեսնում ենք, որ մարդիկ գնում են եւ լույս են տանում իրենց տուն, երեկոյան, երբ որ ես գնում էի, տեսա ինչքան մարդիկ էին հավաքվել, հալելույա, լույս էին տանում փոքր ամեն մեկը իրենց տուն, ես հավատում եմ այդ լույսը, հավատքի լույսը, որ իրանք մտածում են, որ հենց այդ լույսը կարա լուսավորի իրանց տունը, բայց ես ասեմ, այդ փոքր լույսը չի կարա լուսավորի։ Այսօր Աստված իր մեծ լույսը բերել է, որպեսզի մեզ լուսավորի, որ մենք էլ գնանք լուսավորենք այն տեղը, որտեղ որ Աստված մեզ կտանի, հալելույա։ Ամեն։ Ո՞վ հավատում որ Աստված մեծ լույս է պատրաստել։ Հիմա քո հավատքն է, սիրելիս, թե ինչպես դու կվերաբերվես նրան, ինչ որ Աստված պատրաստել է քեզ, որովհետև խոսք ասում է վեր կաց, ով քնած, որովհետև լույսդ եկել է, հալելույա, ամեն։ Եվ ես հասկացա մի բան, մեծ լույս, ասա մեծ լույս։ Աստված պատրաստել է մեզ համար, եթե մենք սթափվենք վեր կենանք, այսօր հավատքով մոտենանք, այդ մեծ լույսը վերցրած կգնանք եւ կորտնվենք, հալելույա, ամեն, փառք Հիսուսին, որովհետեւ այդ լույսը այն ճրակի լույսը չի, որը որ կարա մարի, այդ լույսը երբեք չի վարում, որովհետեւ Աստված է դնում մեր մեջ եւ դարձնում է մեզ լույս աշխարհում, հալելույա, փառք Հիսուսին, ամեն, ասա փառք Հիսուսին։ Դրա համար ես խնդրում եմ քեզ, որպեսզի դու այսօր վերցնես այդ մեծ լույսը հավատքով, ամեն։ Եվ քանի որ այսօր մենք տոնում ենք հարության տոնը մեր Տիրոջ, հալելույա, այսօր նաև պետք է լինի ուրախության տոն, ամեն, որովհետև մենք հավատում ենք, որ Աստված կենդանի է, հավատում ենք, որ Քրիստոսը մեր հետ է, հավատում ենք, որ նա ամեն բան արել է մեզ համար, եւ նա ունի մեզ համար մեծ ճանապարհ եւ ունի կյանք, որը որ պարգևում է, հալելույա, որովհետեւ եթե այդ ամենը նպատակ չունենար, Աստված չէր ուղարկի իր միածին որդուն, որպեսզի նա խաչվեր իմ ու քո համար, հալելույա, բայց կար նպատակ, հալելույա, այն թշնամության պատը, որը կառուցել էր մարդու աննազանության պատճառով Աստծո եւ մարդու փոխհարաբերությունների մեջ, պետք է կանդվեր։ Եվ այդ պատի քանդման համար, այդ թշնամության պատի քանդման համար ինչ որ բան պետք է կատարվեր, հալելույա։ Ու փառք Հիսուսին, որ հենց սկզբից Աստված ծրագիր մշակեց մարդկանց փրկության համար եւ այդ թշնամության պատը քանդելու համար, հալելույա։ Եվ եկավ մի օր, երբ որ այդ ամենը իրականացնելու համար պետք էր մեկը, որ կվճարեր այդ գինը, հալելույա, փառք Հիսուսին։ Եվ այդ գինը վճարելու համար Աստված ընտրեց իր միածին որդուն, որտեղ միայն նրա սուրբ արյունը կարող էր թափվել եւ մեր մեղքերը ներել, հալելույա, ամեն, որտեղ նոխազների, գիտես, ոչխարների արդեն արյունը չէր գործելու այնպես, ինչպես որ մեր Տեր Հիսուս Քրիստոսի արյունը պետք է գործեր։ Եվ նա հանձն առավ, նա թողեց իր գահը, նա իջավ երկիր, մարդացավ, նա քայլեց, հալելույա, նա արեց այն ամենը, ինչ որ Աստված նախասահմանել էր նրա ծառայության մեջ։ Եվ սիրելիս, այսօր դու էլ ծառայություն ունես Տիրոջը մատուցելու, քո բոլոր քայլերի մեջ, քո կյանքով, քո վերստին ծնունդով, քո հոգևոր վիճակով, եւ դու այդ ամենը պետք է անես Աստծո կարգադրությամբ, ոչ թե այնպես, ինչպես դու գիտես, ինչպես դու ես ուզում, այլ այնպես, ինչպես Աստված կարգադրում է քեզ ապրելու այդ կյանքը եւ անցնելու այդ ճանապարհը, փառք Հիսուսին, ամեն։ Եվ այդ ճանապարհը անցնելու համար շատ կարեւոր է, որպեսզի այսօր մեր գիտակցության մեջ, մեր միտքը նորոգված, մենք հասկանանք Տիրոջ գործը, Տիրոջ այն կանոնները, որոնք այսօր ուզում է տա իր ժողովրդին, հալելույա։ Չէ՞ որ մենք տեսնում ենք, երբ որ Աստված ընտրեց իր ժողովրդին եւ նա տեսավ իր ժողովրդի չարչարանքը եւ ուղարկեց մեկին, որին վստահեց այդ ժողովրդին հանելու այն ծանր իրավիճակից, որոնք նրանք գտնվում էին։ Եվ այսօր սիրելիս Աստված ուղարկել է իր Սուրբ Հոգուն, որպեսզի նա ամեն ժամանակ մեզ ազատի այն բոլոր դժվարություններից, որոնք այսօր կատարվում են մեր շուրջը։ Եվ մենք տեսնում ենք աշխարհում այն բոլոր գիտես չարությունները, որոնք ավելանում եւ օր-օրի ավելի են գիտես զարգանում, եւ Աստված ունի նպատակ ընտրել է մի ժողովուրդ, ասա Աստված ինձ ա ընտրել, որպեսզի այդ լույսը
Հալելույա, այդ մեծ լույսը դնի մարդկանց մեջ, որպեսզի այդ լույսը գնա խավարի մեջ եւ խավարը ցրի այն տեղերից, որտեղ որ իր լույսը կլինի, հալելույա։ Եվ խոսքն ասում է, երբ որ ես լույսը վառում եմ, չեմ դնում գրվանի տակ, այլ դնում եմ ամենաբարձր տեղում, որպեսզի այդ լույսը լուսավորի։ Եվ դու լույս լինելով պետք է այսօր գիտակցես, թե ինչ մեծ գին է վճարվել, որպեսզի դու դառնաս լույս։ Հալելույա, որ խավարը այլևս քո կյանքի մեջ ոչ մի տեղ չունենա։ Այն դու ամեն ժամանակ հավատարմորեն քայլես այն ճանապարհով, որ Աստված տանելու է քեզ։ Հալելույա, ամեն, որովհետև Աստված ամենակարող Աստված է եւ նրա մոտ անհնարին ոչինչ չկա։ Հալելույա, Փառք Հիսուսին։ Եվ այդ հարությունը շատ կարևոր է, որովհետև մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ինքն էր մեռելներին հարություն տալիս։ Տեսնում ենք, թե ինչպես էին մարդիկ հարություն առնում նրա ծառայության մեջ, բայց օրը եկավ եւ նրա արած գործերը սկսեցին քննադատել։ Նրանք ասին, ուրիշներին հարություն տվեցիր, հիմա ինքդ քեզ փրկիր։ Եվ գիտես շատ կարևոր է, որ այսօր հասկանանք, որ կան տեղեր, որտեղ որ սատանան ուզում է մեզ կանգնեցնի, ուզում է, գիտես ասի, բա որ ուրիշներին դու օրհնում ես, բա դու ինչու չես օրհնվում։ Ստես դու։ Եվ նա ամենամեծ նպատակն է կանգնեցնելու այդ գիտես ընթացքը, որ դու ընտրել ես Աստծո հետ անցնելու։ Եվ Աստված ուզում է քեզ այդ ընթացքի մեջ, այդ ճանապարհի մեջ զորացնի, որ դու չվախենաս, հալելույա, ամեն, որովհետև դու չես կարող վախենաս, եթե Աստված քո հետ է։ Այսօր Աստված մեր հետ է, հարություն առած Քրիստոսը մեզ հետ է, հալելույա, որովհետև նա հարություն է առել մեռելներից եւ օրհնյալ է նրա անունը, հալելույա։ Փառք Հիսուսին։ Գիտես շատերը ասում են խաչել, նրանք մտածում են, որ վերջը եկավ նրա, որ հարություն էր տալի, վերջը եկավ նրա, որ բժշկում էր, վերջը եկավ նրա, ումից դևերը սարսափում էին։ Բայց նրանք չէին մտածում, որ Աստված ամենակարող նրա հետ էր, հալելույա։ Եվ այսօր ամենակարող Աստված քո հետ է։ Ամեն։ Կարաս ձեռքդ բարձրացնես, ասես շնորհակալ եմ Տեր, որ դու ինձ հետ ես, հալելույա։ Ամեն։ Ես գիտես այնքան վառված էի հոգուս մեջ նրա կրակով, որ ես ասում էի Տեր իմ Աստված, համ իմ սրտի մեջ համ մեծ ցավ է, համ էլ մեծ ուրախություն։ Եվ գիտես մենք տեսնում ենք այն ճանապարհը, որ Քրիստոսն անցավ եւ նրա հոգին դառնացավ։ Նա ցավ զգաց, մեծ ցավ էր զգում Գեթսեմանում։ Նա ցավ էր զգում, երբ որ իր հետ ոչ մեկը չէր միաբանվում, նա ցավ էր զգում, երբ որ իր աշակերտները քնում էին։ Բայց նա զորանում էր երկնքից, նա զորություն առավ երկնքից, որպեսզի կատարի հոր կամքը, հալելույա։ Որտեղ նա ասեց, հայր, չլինի այնպես, ինչպես ես եմ ուզում, այդ թող քո կամքը լինի։ Իսկ Տիրոջ կամքն էր, որ Քրիստոսի զոհով, Քրիստոսի խաչելությամբ, նրա մահով եւ հարությունով այդ պատը թշնամության քանդվի, հալելույա։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ կատարվեց այդ ժամանակ։ Գիտեք, հարության ժամանակ ամբողջ աշխարհը ցնցվեց։ Այսօր ամեն մի փրկված մարդու համար աշխարհը ցնցվում է։ Գիտես, որովհետև հարության զորությունն է գործում այդ մարդու կյանքում, որովհետև մահը այլևս քո վրա իշխանությունը կորցնում է։ Որտեղ սատանան իր ամբողջ իշխանությունը կորցնում է այն ժամանակ, երբ որ դու հոգուց ես ծնվում եւ այլևս մարմինը քո կյանքի մեջ ոչ մի գործողություն չի կարող անել։ Եվ այսօր օրն է, սիրելիներս, որ մենք եկել ենք Աստծո առաջ, փառավորելու նրա սուրբ անունը, հասկանալու, որ այդ օրը, որը Հիսուսը ամբողջ հեղաշրջում բերեց ամբողջ աշխարհում, հալելույա, իսկ դա հեղաշրջում էր, որտեղ մարդիկ չէին կարող հարություն առնեին։ Մարդիկ դեռ չէին կարող օրենքով փրկվեին, որտեղ այդ օրենքը շատ դժվար էր կատարել։ Եվ մարդիկ մտածում էին, որ օրենք կատարելով կա փրկություն, բայց չէին հավատում մարգարեներից ասված եկած խոսքերը, որ գալու է մի օր, ասա գալու է մի օր, որ Աստված իր միածին որդուն է տալու։ Հալելույա, ամեն, որ մեր մեղքերի համար նա խաչվի եւ մեր մեղքերը ների։ Եվ մահը մեր կյանքից հեռացնի եւ նոր կյանք տա, հալելույա։ Որտեւ խավարը գնալու է մեր կյանքերից, հենց այսօր, ասա իմ կյանքից։ Ամբողջ խավարը գնում է, որտեւ հարություն առած Քրիստոսի Սուրբ Հոգին իմ մեջ է։ Այն հոգին, որը Քրիստոսին հարություն տվեց, այդ հոգին այսօր մեր մեջ է, հալելույա։ Կա՞ ստե մարդը, որ Սուրբ Հոգով մկրտված է։
Գրես այն Սուրբ Հոգին էր, որ Քրիստոսին հարություն տվեց մեռելներից, հալելույա, բարձրացրեց եւ նստեցրեց Հոր աջում։ Եվ գիտեք հետաքրքիր որ նա այդ բոլոր գործընթացում, գործում էր երկինքը։ Ասա հարության գործընթացը երկինքի աշխերի արժև է եւ նրա, իշխանությունն է գործում այդ վայրում։ Հալելույա։ Ու պատկերացրեք, որ քո կյանքը խավարի մեջ էր, մեղքի մեջ, մահի մեջ եւ եկավ օրը, երբ որ քեզ Աստված, որտեղ ոչ թե դու ընտրել ես նրան, այլ նա է ընտրել քեզ հնարավորություն տվեց տեսնելու այն ամենը, ինչ որ կատարվեց։ Հալելույա։ Քո անձի փրկության համար։ Եվ եկավ փրկության ծրագիրը։ Փառք Հիսուսին։ Այսօր շատ հրաշալի օր է, այո, բայց խաչը բարձրանալ այդքան հեշտ բան չէր։ Մենք տեսնում ենք այն իրավիճակը, որ կատարվում էր։ Մենք տեսնում ենք Հիսուսի աղոթքը, որը բարձրանում էր երկինք։ Որտեղ գիտեք հեշտ չէր վերցնել այդ ամենը իրար վրա, հալելույա։ Փառք Հիսուսին, որ նա վերցրեց, որ մենք այսօր ազատ լինենք։ Ու գիտես մի բան, որ ես իմ հոգու մեջ տեսնում էի, երկու հոգի էին կանգնած, երկուսն էլ մահապատժի էին ենթարկված։ Պատկերացրեք երկու հոգով կանգնած ենք։ Ու ասում են ով կփոխարինի այս մահապատժի ենթարկված մարդկանց, ով իր կյանքը կտա։ Հիմա պատկերացրա, որ դու մահապատժի ես ենթարկվում, որովհետև մեղքի վարձքը մահն է։ Ու կանգնած է իր մի օր։ Եվ ամբողջ դիվական աշխարհը մտածում էր, որ վերջ սրան կյանք չունի։ Ու հայտնվում է մեկը, դու կանաս պատկերացնես դա, որ վերջ քո կյանքի վերջը եկել է։ Եվ շատերի կյանքի վերջը գալիս այն ժամանակ, երբ որ իրանք մերժում են Տիրոջը։ Ու երկուսով կանգնած եք։ Այդպես ոչ մի հնարավորություն չկա, ոչ մեկ չի կարող քեզ արդարացնի, եւ ինչ որ մեկը գալիս է ու ասում է, ես իրանց տեղը կմահանամ։ Դու գիտես, որ Հիսուսը քո տեղն է մահացել։ Պատտվիր կողքին տասը Քրիստոսը քո համար մահացավ։ Որտեղ մենք արդեն դատապարտված էինք։ Մեղքը դատապարտված էր։ Մենք այլևս կյանք հույս չկար։ Մենք կանգնած էինք, որպես դատապարտյալներ, ու սպասում էինք մահապատժին։ Ու գիտեք, դա ամենաահավոր ժամանակն է, երբ որ դու սպասում ես մահապատժին։ Որտեղ գիտեք, երբ որ ես մեկի հետ խոսում էի, նրան շատ մեծ հոդված էր դրած վրան, որ կարող է եւ մահապատիժ լիներ, եւ նրան արդարացրեցին։ Գիտես ինչի, որտեղ նրա մեջ ոչ մի հանցանք չգտան։ Նրան արդարացրեցին, որտեղ նա անմեղ էր։ Ամեն։ Եվ ես տեսամ, գիտես իմ հոգու մեջ, այո, այսօր, երբ որ գալիս է մահը, մեր մեջ այլևս չի գտնում այն, ինչի վրա նա իշխանություն ունի։ Այն մարդուն, որի վրա նա իշխանություն ուներ, նա կորցնում է իր իշխանությունը։ Եվ մահը այլևս իր խայթոցը չի կարող օգտագործի քո դեմ։ Փառք Հիսուսին։ Ու գիտեք, երկինքը խոսում էր, երկինքը սպասում էր, երկինքը գործում էր։ Գիտեք, որ այսօր այստեղ երկինքն է գործում։ Ո՞վ հավատում, որ երկինքն է գործում։ Որտեւ Աստված իր սուրբ հրեշտակներին ուղարկել է այսօր այս վայր, հալելույա, որպեսզի նրանք վերցնեն քեզ քո թևերը, իրենց թևերի վրա, որ քո ոտքը քարին չդիպչի։ Որ քեզ ոչ մի վնաս չհասնի։ Որ ոչ ոք չկարողանա այլևս քեզ վնասի։ Ոչ հիվանդություն, ոչ տառապանք, ոչ մեղք, ոչ ցավ, այդ ամենը Քրիստոսը վերցրել է իր վրա։ Եվ նա հրամայել է իր սուրբ հրեշտակներին, որպեսզի նրանք քեզ պահեն իրենց թևերի վրա, որ այդ ամենը այլևս քո կյանքի մեջ ոչ մի իշխանություն չունենա։ Եվ նա ազատեց մեզ մահից։ Եվ նա այսօր ուզում է, որպեսզի մենք հասկանանք եւ արժանի, պատվի արժանացնենք նրան, ով որ այդ ամենը գործեց մեզ համար, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ նա նայում այսօր ամեն մեկից, թե ոնց ենք մենք վերաբերվում այդ
process-ին, որը կատարվեց, հալելույա, փառք Հիսուսին։ Գիտես, քանի որ մենք հոգևոր մարդիկ ենք, մենք պետք է հոգով տեսնենք այն ամենը, ինչ որ Քրիստոսը կատարեց մեզ համար։ Հալելույա, ամեն, փառք Հիսուսին։ Գիտես, երբ որ Հիսուսին գերեզման դրեցին, իսկ նրան դրեցին գերեզման։ Այդ ամեն տառապանքներից հետո, այդ ամենը կրելուց հետո, այդ անարգանքը կրելուց հետո, նրան դրեցին գերեզման։ Եվ ինչ-որ բան պետք է կատարվեր։ Եվ առանց երկնքի միջամտության, այն քարը, որ դրված էր, շատ դժվար էր այդ քարը գրորել։ Այսօր շատ ժամանակ մենք ուզում ենք մեր ուժով ինչ-որ բան անենք, բայց մինչև երկինքը չխառնվի, մենք ոչինչ չենք կարող իրան տանք։ Ոչ մի բան չենք կարող տեղաշարժենք։ Ով ասում, որ երկինքը օգնի, ու այն բոլոր ծանր քաները տեղաշարժվեն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես ուզում եմ բացենք, հալելույա, Մատթեոս 28-րդ գլուխ, առաջի խոսքից։ Եվ շաբաթ իրիկոնն որ միաշաբաթ էր լուսանում, Մարիամ Մագդաղանացին եկավ եւ մյուս Մարիամը գերեզմանը տեսնելու։ Եվ ահա մեծ շարժ եղավ, որտեղ Տիրոջ հրեշտակը երկնքից իջավ գնաց, դռնից այն քարը հեռու թավալեց եւ նրա վրա նստեց, հալելույա։ Ասա ամեն ծանրություն Աստված մեր վրայից վերցրել է։ Հալելույա, ամեն։ Ու գիտես ով նստեց այդ քարի վրա։ Ասա երկնքից ուղարկված հրեշտակը նստեց այդ քարի վրա, իսկ երբ որ հրեշտակն է նստում քարի վրա, ոչ մեկ այլևս չի կարող այդ քարը գլորի նույն տեղը։ Ասա իմ կյանքս ապահով է երկնքից։ Ապահովագրված ենք մենք։ Փառք Հիսուսին։ Մուտքը փակող քարը, այնուհետև նստեց նրա վրա։ Այո, նստեց նրա վրա։ Որ այլևս ոչ մեկը, ոչ այնտեղի զինվորները, ոչ մեկը չկարողանա ինչ-որ բան փոխի։ Որտեղ Տիրոջ ծրագիրն էր, հալելույա, որը պետք է իրականություն դառնար։ Փառք Հիսուսին, 3-րդ գլուխ, 3-րդ խոսքը։ Նրա կերպարանքը կայծակի նման էր, իսկ հագուստը ձյունի պես չէր մագ։ 4-րդը, պահապանները այնպես վախեցան նրանից, որ սկսեցին դողալ եւ մեռելի պես եղան։ Ասա աշխարհը դողալույա։ Նորից ասա աշխարհը դողալույա։ Դիվական աշխարհը դողալույա։ Եվ մեռելի պես եղան, 5-րդ խոսքը, հալելույա, իսկ հրեշտակն ասաց այն կանանց, դուք մի վախեցեք, նրանք վախեցան, ասա աշխարհը վախենալու է, բայց ես չեմ վախենալու, հալելույա, պատկերացնում եք ինչ կատարվեց, դուք պատկերացնում եք ինչ է կատարվում, հալելույա, երբ որ երկինքը սկսում է գործել, աշխարհը վախենում է, բայց հրեշտակն ասում է, բայց դուք մի վախեցեք, պատետվի կողքին տասա դու չպետք է վախենաս, Փառք Հիսուսին, աշխարհը վախեց մեռելի պես եղավ, բայց դուք մի վախեցեք, ասա ես ավետիս ունեմ երկնքից, ես չեմ վախենալու, հալելույա, Փառք Հիսուսին, Ու գիտես, երբ որ ես տեղը ցույց էր տալի ինձ, ես հասկացա մի բան, աշխարհը վախենալու է ամեն ժամանակ, երբ որ Քրիստոս հարություն առած հայտնվելու է քո կյանքում։ Բայց դու չես վախենալու։ Հաջորդը։ Բայց նա այստեղ չէ։ Հալելույա, Փառք Հիսուսին, այստեղ չի, որտեղ հարություն առավ, ինչպես ինքն ասել էր, ասա ինչ որ Հիսուսը ասել է, այդպես էլ լինելու է։ Ոնց Հիսուսը ասել է, սիրելիներս, այդպես էլ լինելու է։ Հրեշտակը հաստատեց նրա խոսքերը, ինչպես նա էր ասել, նա այստեղ չի, նա հարություն առե, որտեղ նա խոսացել էր դրա մասին։ Եկեք տեսեք այնտեղ, որ Տերը պարկած էր, 7-րդ խոսքը։ Եվ անմիջապես գնացեք, ասեք նրա աշակերտներին, որ նա մեռելներից հարություն առավ, եւ ահա ձեզանից առաջ կգնա Գալիլեա, որտեղ էլ կտեսնեք նրա, ահա եւ ասացի ձեզ, հալելույա, Փառք Հիսուսին,
Ասա փառք Հիսուսին։ Բայց սա դեռ վերջը չէ։ Երբ շատ ժամանակ մենք խոսքեր ենք ստանում Աստծուց, հալելույա, Աստծո խոսքից։ Ուզում ենք կատարել, որտեղ նրանք պատրաստված էին, հալելույա, առաջի վկաները լինելու հարության։ Այդ կանայք դառան առաջի վկաները հարության։ Նրանք տեսան երկնքի գործը, երկնքից ուղարկված հրեշտակի հետ հանդիպում ունեցան եւ խոսք ստացան, գնացեք, ասեք։ Եվ նրանք սկսեցին լացել, կանգնել, հապաղել, ինչպես ոմանք այսօր կանգնում են։ Նրանք գնացին, ասա ես գնալու եմ եւ աշխարհին ասելու եմ Քրիստոս հարություն առավ ինձ համար։ Հալելույա, 8-րդ խոսքը։ Եվ նրանք անմիջապես դուրս գալով գերեզմանից վախեցած, բայց նաև մեծապես ուրախացած, ասա մեծամեծ ուրախություն։ Փառք Հիսուսին, այո, տրտմությունից հետո, լացից հետո, սպասումից հետո, հալելույա, ինչ որտեղ վախերից հետո գալիս է մեծ ուրախություն։ Հալելույա, փառք Հիսուսին, եւ մենք ուրախանալու ենք սիրելիներս։ Ես ասում եմ քեզ, մենք ուրախանալու ենք միասին, տեսնելով մեր Տեր Հիսուս Քրիստոսին մեր կյանքերի մեջ։ Հալելույա։ Մեծապես ուրախացած վազեցին, ինչ արեցին։ Վազեցին, նրանք ստացան խոսքը, նրանք ստացան վկայություն, նրանք ստացան առաջադրանք։ Գիտես սիրելիս, այսօր Աստված քո համար առաջադրանք ունի։ Հալելույա, որ դու գնաս, վազես եւ բոլորին ասես, որ Քրիստոս հարություն է առել։ Բայց դա դեռ վերջը չէր, հաջորդ խոսքը։ Հալելույա։ Եվ գնում էին, որ պատմեն աշակերտներին, ասա իմ ճանապարհին։ Երբ որ ես գնալու եմ պատմեմ, ինչ որ բան, որը կատարվել է, հալելույա, Աստծո խոսքի միջոցով, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, Հիսուսը հանդիպեց նրանց։ Ասա հարություն առած Հիսուսը հանդիպեց նրանց։ Մեծ ուրախություն։ Գիտես բոլոր վախերը գնացին։ Ամեն բան հեռացավ նրանցից։ Նրանց մեջ լցվեց ուրախությունը, որտեղ նրանք պատգամը առան, ասա ես այսօր վերցնել եմ Տիրոջ պատգամը եւ գնալու եմ այն ճանապարհը, որը Տերը ինձ ուղարկելու է։ Եվ հենց այդ ճանապարհի մեջ, ասա այդ ճանապարհի մեջ հանդիպում, ասա ով է ուզում Հիսուսի հետ հանդիպի։ Չվերցնես այսօր խոսքը, այս պատգամը գնաս ու փակվես։ Գնա եւ ասա, որ Քրիստոս հարություն առե, որ Քրիստոս քո համար մահացել է, երրորդ օրը հարություն առե։ Փառք Հիսուսին, գնա եւ վկայի, որովհետեւ դու հոգեվոր մարդ ես։ Հալելույա։ Եվ ասես ողջույն ձեզ։ Կանայք էլ մոտենալով գրկեցին Հիսուսի ոտքերը ու երկրպագեցին նրան։ Հալելույա։ Ինչ արեցին։ Ով այսօր եկե Աստծուն երկրպագելու։ Ես ուզում եմ Տեր երկրպագեմ քեզ։ Մեծ ես դու Տեր։ Դու սուրբ ես, արդար ես։ Այո, քո խաչի մոտ ես գտամ իմ փրկությունը։ Այն խաչի մոտ, որ դու Տեր իմ Աստված ոչ մի բան չխնայեցիր ինձ համար։ Հիմա արեք բացենք Հռոմեացիների թուղթը։ Հալելույա։ Դու ուրախ ես։ Ինչ որ բան կատարվելու է այսօր։ Ասա իմ մեջ լույս է գալու։ Առատ լույս։ Փառք Հիսուսին։ Ամեն։ 8-րդ գլուխ, Հռոմեացիների 8-րդ գլուխ։ Առաջի խոսքից։ Ուրեմն հիմա, ասա հիմա։ Գիտես, թե չի խոսում անցյալով, թե չի խոսում ապագայով, թե խոսում է հենց հիմա, ասա հենց հիմա։ Աստված հենց հիմա ինձ համար խոսք ունի։ Ուրեմն հիմա դատապարտություն չկա Հիսուս Քրիստոսում լինողների համար։ Պատտվի կողքին 10 քո համար, այլևս դատապարտություն չկա։ Ոչ ոք սիրելիս չի կարա քեզ դատապարտի, եթե դու Քրիստոսինն ես, եթե դու Քրիստոսի մեջ ես, եթե դու ապրում ես Քրիստոսի համար, Փառք Հիսուսին։ Գիտես դու ուրախ չես, որ ոչ մեկ չի կարա քեզ դատապարտի, արեք բարձր ծափարենք նրան։
Ես սկզբում ասում էի, կանգնած ես, դատապարտված, մավան, ու ոչ մի շանս չունեիր փրկվելու, ոչ մեկ չէր կարող քեզ փոխել, բայց եկավ մեկ ասեց, ես իրանց փոխարեն կանեմ, հալելույա, ես իրանց փոխարեն կդատապարտվեմ, նա դատապարտվեց և խաչը բարձրացավ, իմ փոխարեն, հալելույա, դու հասկանում ես ինչ արի Աստված, ասա իմ փոխարեն, դատապարտվեց, որ ես ազատ լինեմ, ու ազատեց ինձ, ասա ազատեց ինձ, մեղքից, մահից, այս աշխարհի կեղտից, ես ազատ եմ, հալելույա, ես հոգևոր եմ, որ մարմնավորապես չեմ վարվում, այլ հոգևորապես, ասա այսօր ես վերցնել եմ քո խորհուրդը Հիսուս, ասա ես հոգու խորհուրդն եմ ուզում, և հոգուց եկած լույսն եմ ուզում Տեր, ես չեմ ուզում մարդկային լույս, ես չեմ ուզում այն ճրակները փոքր, ես չեմ ուզում այն մոմերը փոքր, ես ուզում եմ քո մեծ լույսը, Հիսուս ջան, հալելույա, որտև իմ հոգին քեզ է փափագում, հաջորդը, որտև կյանքի հոգու օրենքը, ասա օրենքը, նորից ասա հոգու օրենքը, կյանքի հոգու օրենքը, Հիսուս Քրիստոսում, ազատեց ինձ մեղքի, բարձրացած ձեռքերդ, հիմա հռչակում ենք իրար հետ, որտև կյանքի հոգու օրենքը, Հիսուս Քրիստոսում, ազատեց ինձ մեղքի և մահի օրենքից, հալելույա, ազատեց ինձ, մահի և մեղքի օրենքից, Փառք Հիսուսին, մահը այլևս մեր վրա իշխանություն չունի, դա մեծ ուրախություն է, հալելույա, ամեն, քարը դենա շպրտված, ասա իմ կյանքից քարը դենա շպրտված, հրեշտակներ վրան նստել է, այլևս թույլ չտաս, որ ինչ-որ մեկը քեզ խաբի և խոսքը ասում է, նայեք հանգարց ոչ մեկը ձեզ չխաբի, ասա ես ազատ եմ, հաջորդը, կյանքի օրենք, որտև այն, որ անկարելի էր օրենքին, որ տկար էր մարմնի պատճառով, Աստված իր որդին ուղարկելով, մեղքի մարմնի նմանությամբ և մեղքի համար, մեղքին դատապարտեց այն մարմնում, հալելույա, այն մեղքը, որը մենք կրում էինք, Աստված այդ մեղքը դատապարտեց Քրիստոսի մեջ, որ մեզ ազատի, մեղքի և մահվան օրենքից, հալելույա, և սա հրաշալի ժամանակ է, նորից սթափվելու, վեր կենալու քնից, լուսավորվելու և այդ մեծ լույսը տանելու, մեր կյանքերը ապահովագրված են, Քրիստոսում, հալելույա, մնա Քրիստոսում, արա Քրիստոսի գործը, գնա վկայելու, հալելույա, և դու կհանդիպես նրան, նա քեզ մենակ չի թողնի, նա հարությունը առ է, նա կենդանի է, հալելույա, հաջորդը, որ օրենքի արդարությունը կատարվի մեզանում, որ մարմնավորապես, պտտվի կողքին տասա դու մարմնավորապես չպետք է ապրես, որ մարմնավորապես չեք վարվում, այլ հոգևորապես, պտտվի կողքին տասա դու հոգևոր մարդ ես, և պետք է ինչ անես, հոգևորապես ապրես, Գրեց հավանին նա է, որ սաղ աշխարհը մարմնավորապես է ապրում, աշխարհիկ մարդիկ մտածում են իրանց մարմնի համար, բայց հոգևոր մարդը, ասա հոգևոր մարդը, հոգևորապես է ապրում, որն է հոգևորապես ապրելու կարևորությունը, ասա սեր, նորից ասա սեր, ամենակարևորը, որ ես սիրո մեջ եմ ապրում, որ ես սիրում եմ իմ եղբորս, որ ես սիրում եմ իմ քրոջս, գիտեք, երբ որ դու ինչ-որ մեկին սիրում ես, հալելույա, սատանան կատաղում է, դες ես լուրջ եմ ասում, նա ամեն ինչ անում է, որ դու չսիրես, ամեն ինչ փորձում է, որ դու չսիրես, դու էլ ասում ես, քեզ ինադում պետք է սիրեմ, հալելույա, ամեն, ասա ես սիրել եմ, բայց իսկականից ասա, Եթե չես սիրել, այսօր սկսի սիրել, ասա սիրելու եմ, ու սիրում եմ հիմա,
Այ հիմա սկսվում է սիրո ժամանակը։ Ասա հարուցալ առած Քրիստոսի սիրո ժամանակը իմ մեջ։ Պատտվի կողքին տասա քո մեջ։ Սկսում է գործել։ Հոգով։ Ասա հոգով եւ ճշմարտությունով։ Հալելույա։ Հալելույա։ Գիտեք, ես աղոթում եմ մի հետաքրքիր տեսարան Տերը բացեց իմ աչքերի առջև։ Հալելույա, փառք Հիսուսին ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում հանդիպելու համար։ Ասա Աստված տեղ ունի ինձ հանդիպելու։ Գիտես, երբ որ ինքը ասում արի աղոթքի դու արի։ Երբ որ ինքը ասում արի տնային խմբակ դու արի։ Եթե ինքը ասում արի եկեղեցի արի։ Հալելույա, որտեղ սա է հանդիպման վայրը։ Երբ որ դու բարձրանում ես սարը, երբ որ սկսում ես աղոթել, դա հանդիպում է Քրիստոսի հետ։ Եվ գիտես այդ հանդիպման վայրը, երբ որ դու գալիս ես, Աստծո մեծությունն է գալիս։ Ասա Աստծո մեծությունը։ Նա այլևս չի գալի որպես մարդ, նա գալիս է որպես Աստված։ Հալելույա։ Հիշում եք, երբ որ փոխվեց իրավիճակը, երբ որ երկինքը սկսեց գործել եւ հանդիպում կար երկնքում բնակվողների հետ, ով իջավ նրա մոտ այլակերպության օրը։ Հալելույա, Մովսեսն ու Եղիան։ Նրանք երկրից չէին, նրանք երկնքում էին արդեն։ Մենք գիտենք, որ Եղիան տարվել էր, հալելույա, հրեղեն ձիերով, եւ նրանք եկան։ Եվ ինչ եղավ, երբ որ հանդիպում եղավ երկնքի հետ, հալելույա, Հիսուսը փոխվեց։ Ասա Աստված ուզում է, որ ինձ փոխի, երբ որ ես հանդիպում եմ ունենում երկնքի հետ։ Փառք Հիսուսին։ Ու դուք պատկերացնում եք ինչ դարավ, այնպես վերափոխվեց, այնպես հոգևոր վիճակ էր, այնպես լույս էր, որ աշակերտները վախեցին։ Ու ձայն եկավ երկնքից։ Ասա ձայն երկնքից։ Ով է հավատում, որ ձայն կա երկնքից։ Բայց այդ հանդիպման ժամանակ, երբ որ դու բարձրանում ես սարը, երբ որ դու գնում ես հանդիպման, հալելույա, դու էլ ես վերափոխվում։ Փառք Հիսուսին։ Եվ հենց այդ վերափոխումն է ցույց տալու մեզ, հալելույա, որ մենք Քրիստոսի մեջ ենք եւ նա մեր մեջ է, հալելույա։ Որտեղ ամենակարևոր բանը, որ մենք հոգեորապես ապրենք։ Հաջորդը։ Այսօր հրաշալի օր է։ Որտեղ մարմնավոր լինողները մարմնի բաներն են մտածում, իսկ հոգևոր լինողները հոգու բաները։ Բտվի կողքին տասա դու պետք է հոգևոր բաներ մտածես։ Նորից ասա։ Ասա կողքինի դու պետք է հոգևոր բաներ մտածես։ Հաջորդը։ Որտեղ մարմնի խորհուրդը մահա։ Ստես դու։ Սիրելիներս, ասում եմ կյանքի մահվան օրենքը այլևս մեր վրա իշխանություն չունի։ Բայց եթե մարմնավոր վիճակը թույլ տաս ավելանա հոգևորից, այդ մահը ինքստիկյան սկսել է գործել։ Մահը եւ հոգու խորհուրդը, ասա հոգու խորհուրդը, կյանք, կարաս իմ հետ ասես կյանք եւ խաղաղություն։ Ով ասում կյանքի եւ խաղաղության մեջ ապրի։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ես մարմնավորապես չեմ ապրելու։ Ես չեմ գնալու մարմնի ցանկությունները, այլ ես ապրելու եմ հոգևոր կյանքով։ Հալելույա, որտեղ հոգու խորհուրդը կյանքա եւ խաղաղություն, հաջորդը։ Որտեղ մարմնի խորհուրդը Աստծո դեմ թշնամությունն է։ Ասա ես հաշտված եմ Տիրոջ հետ։ Բարձրացած ձեռքերդ ասա ես հաշտված եմ։ Որտեղ Աստծո օրենքին չի հնազանդվում, կարող էլ չի, մարմինը չի հնազանդվում, սիրելիներս, բայց հոգին է հնազանդվում։ Եվ մենք ինչ պետք է անենք այսօր, ասա հոգով, պատտվի կողքով, ասա հոգով, պետք է սպանենք մարմնի գործերը։ Հալելույա, հաջորդը։ Աստված չի հնազանդվում եւ կարող չի, եւ նրանք, որ մարմնում են, չեն կարող Աստծուն հաճել լինել։ Մյուսը, բայց դուք Պատտվի կողքին ասա դու մարմնավոր չես։ Նորից ասա դու մարմնավոր չես։ Հալելույա։ Այլ հոգով
Եթե Աստծո հոգին ձեզանում բնակված է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա նրանը չի։ Հաջորդը։ Ասա Քրիստոսի հոգին իմ մեջ է։ Բարձրացա ձեռքդ։ Դու հավատում ես, որ հոգին քո մեջ է։ Ո՞վ հավատում թող ձեր բարձրացնի։ Հալելույա։ Եվ եթե Քրիստոսը ձեզանում է, ապա մարմինը մեռած է մեղքի համար։ Ասա այս մարմինը մեռած է մեղքի համար։ Բռնի քեզ, ասա մարմին, դու մեռած ես մեղքի համար։ Եվ հոգին կենդանի է արդարության համար։ Հալելույա։ Ամեն։ Ով ասում է, որ արդար գնաց տեից։ Ասա հոգին է արդարացնողը։ Հաջորդը։ Եվ եթե Հիսուսին մեռելներից, հիմա ամենակարևոր հայտարարությունը։ Հիսուսին մեռելներից հարություն տվողի հոգին։ Ասա հոգին։ Հիմա ինչ-որ բան կատարվելու է քո կյանքում։ Ձեզանում բնակված է, ասա մեզանում։ Բոլորիս մեջ։ Ապա Քրիստոսին մեռելներից հարություն տվողը, հալելույա, ասա Քրիստոսին հարություն տվողը, ձեր մահկանացու մարմիններն էլ, ասա իմ մարմինս, կենթանացնի իր հոգով, որ ձեզանում բնակված է։ Հալելույա։ Ասա իմ հոգի շունչ է մարմինը, անարատ է պահվելու։ Տիրոջ ձեռքերում։ Հաջորդը։ Ապա ուրեմն եղբայրներ պարտական ենք ոչ թե մարմինին պես ապրելու, 13-րդ խոսքը, որտև եթե մարմնապոս ապրենք կմեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք կապրենք։ Հալելույա։ Հաջորդը։ Որտև որոնք որ Աստծո հոգով են վարում, նրանք Աստծո որդի են։ Պատտվի կողքին տասը դու Աստծո որդի ես։ Իսկ եթե Աստծո որդի հաջորդը, որտև դուք ծառայության հոգին չառաք, որ դարձյալ վախենաք։ Հիշում եք ով վախեցան ու մեռելի պես եղան։ Իսկ ում ասես չվախենաք, դուք չվախենաք։ Հիմա պատկերացրեք երկու հոգի կանչում, հա։ Հալելույա, արի, դու արի։ Մեկ էլ դու արի։ Փառք Հիսուսին։ Դու ստե կանգնի, դու էլ ստե կանգնի։ Հալելույա։ Ամեն։ Հրեշակ եկավ։ Ասում է դու վախեցի, դու չվախենաս։ Կամ ասում է դու չվախենաս, դու լավ տղա ես, հալելույա, ամեն։ Իսկ դու վախեցի։ Հիմա որտեղում եք ուզում լինեք։ Ով որտեղ է ուզում լինի։ Գիտես երբ չես վախում, երբ որ այլ որդեգրության հոգին քո մեջ է։ Ասա որդեգրության հոգին ինձ վախից ազատում է։ Փառք Հիսուսին, ամեն։ Ասում աշխարհ դու վախեցի։ Մարմնավոր դու վախեցի, բայց հոգևոր ժառանգը որդեգրության հոգի, հա, ունեցողը ինչ անի, թող չվախենա։ Պատվի կողքին տասը դու չվախենաս։ Հիմա իրար ասեք, չվախենաս դու։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Հիմա հասկանում եք ինչից ազատ է Աստված մեզ։ Ասա իր հարությամբ ամեն վախերը վերցրել է։ Ասա դու չվախենաս։ Դու գործ ունես անելու։ Ասա ես գործ ունեմ անելու։ Ես այսօր պետքա վազեմ։ Տիրոջ լույսը տանեմ։ Մեծ լույսը։ Գիտես ես ասում եմ, ես երեք զարմացել եմ, ասում եմ, վայ Տեր Աստված, փառք քեզ, որ գոնե ժողովուրդը գնում է եկեղեցի, այդ փոքր լույսի հետևից։ Հավատում եմ, որ դա մեծ կդառնա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին, որ մենք անաստված չենք։ Ամեն։ Մենք Աստված ունենք։ Ու մեր ազգը փրկվելու է։ Հաջորդը։ Նույն ինքը հոգին վկայություն է տալիս մեր հոգու հետ, որ մենք Աստծո որդի ենք, հալելույա։ Ով ասում է, որ վկայություն ընդունի։ Ասա հոգին վկայում է ինձ, որ ես Աստծո որդի եմ։ Պատտվի կողքին տասը հոգին վկայում է, որ դու Աստծո որդի ես։
Իսկ եթե ասովորդի 17-ը, եւ եթե որդիք, ապա ժառանգներ էլ, Աստծո ժառանգներ եւ Քրիստոսի ժառանգագիցներ, որ եթե նրա չարչարանքներին կծորտենք, փառքին էլ մասնակից լինենք։ Այնց որ ես փոքր մոքր չարչարանքները, թող քեզ չկանհանգստացնեն, չկանգնես երբեք։ Չմտածես ինչ պետք է ուտես, ինչ պետք է խմես։ Աստված ամեն բան կանի, հալելույա։ Հիմա միտեղ էլ կկարդամ ու կտեսնենք, որ մեր Աստված ամենակարող Աստված է։ Ամեն։ Մեր Աստված հրաշագործ Աստված է։ Գիտես, Աստված ունենք, որ կարա մի վարկյանում ամեն բան փոխի մեր կյանքում։ Մի վարկյանում, ասա մի վարկյանում։ Գիտես, Առաջի Թագավորաց 2-րդ գլուխ, առաջի խոսքում մենք գիտենք Աննային ինչքան ինքը տրտմած էր, երբ որ գալիս էր Տիրոջ տուն։ Գալիս էին ամեն անգամ Տիրոջ տուն, ինքը անզավակ էր, հա, երկրորդ կինը իր ամուսնու զավակներ ուներ շատ։ Ու միշտ նվաստացած էր զգում իրան անպտղության պատճառով։ Այստեղ ես դու, բայց եկավ օրը, ասա եկավ օրը, երբ որ Աստված լսեց իրան։ Ասա այսօր օրն է, ու Աստված լսելու է ինձ։ Բարձրացավ ձեռքերդ, ասա այսօր օրն է, ու Աստված լսելու է ինձ։ Այսօր այդ հրաշալի օրն է, որ Աստված լսելու է ինձ։ Այսօր այդ հրաշքի օրն է, որ Աստված լսելու է ինձ։ Փառք Հիսուսին։ Ու գիտես, հետաքրքիր որն էր, Առաջի Թագավորաց 2-րդ գլուխ, հալելույա, ամեն, որ ուխ տարեց։ Տեր, եթե անես, տալու եմ քեզ։ Կաս թե մարդ, ով որ ինչ-որ բան ուխ տարե, ասու հետ։ Ով է ուխ տարե, ասու հետ։ Դու ասում։ Արա ասունը։ Առաջի Թագավորաց 2-րդ գլուխ։ Եվ Աննան աղոթ կարեց եւ ասեց. իմ սիրտն ուրախացավ Տերով։ Ասա իմ սիրտը այսօր ուրախանալու է Տերով։ Որովհետեւ իմ աղոթքի պատասխանը ստանալու եմ։ Նա ստացել էր արդեն։ Իմ եղջյուրը բարձրացավ Տերով։ Բերանս իմ թշնամիների վրա լայնացավ, որտեվ քո փրկությամբ ուրախացա, հալելույա։ Ասա իմ բերանս բացվելու է։ Տիրոջումով, ասա Տիրոջումով։ Իմ թշնամիների վրա, որտեվ ես ուրախացա իր փրկությամբ ուրախացավ։ Հալելույա, մյուսը։ Տիրոջ պես սուրբ չկա, ասա սուրբ չկա։ Որտեվ քեզանից ջոկ չկա եւ Աստծո պես վեմ չկա։ Հաջորդը։ Այլևս հպարտությամբ մի պարծենաք եւ ձեր բերանից մեծաբանություն դուրս չգա, որտեվ Տերը գիտությունների Աստված է եւ նա կշռում է գործերը։ Բթվի կողքին տաս Աստված կշռում է քո գործերը։ Մի ասա ես, ասա Աստված, ասա իմ Տերը, հարություն առած Քրիստոսը, հոգու զորությունը, այսօր ինձ ազատելու է։ Մյուսը, զորավորների աղները կոտրվում են, բայց տկարները ուժ են հագնում։ Կաս թե տկար մարդ, կա հիվանդ մարդ, ասա այսօր ես ուժ եմ առնելու։ Նորից ասա այսօր ես ուժ եմ առնելու։ Մյուսը, կուշները հացի համար վարձկան եղան, բայց սովածները դադարեցին սովելուց։ Քանի որ ամոլը 7 զավակ ծնեց, բայց շատ զավակ ունեցողը տկարացավ։ Ինչի տկարացավ, որտեղ ծաղրում են նրան, ով որ չունի։ Սես դու։ Ասա Աստված կարա ամեն բան փոխի։ Ու փոխեց ստե։ Սրան սարքեց բազմազավակ, նրա ծնելությունը կանգնեց։ Մյուսը։ Տերն է մերցնողը եւ կենթանացնողը։ Ասա շնորհակալ եմ, որ դու այսօր ինձ կենթանացրեցիր։ Բարձրացած ձեռքերդ ասա շնորհակալ եմ Հիսուս, որ դու ինձ կյանք տվեցիր եւ կենթանացրեցիր։ Գերեզման իջեցնողը եւ վերհանողը։ Փառք Հիսուսին։ Ասա Աստված Քրիստոսին մեռելներից գերեզմանից հանեց։ Ասա ինձ էլ հանելու։ Հաջորդը Տերն է աղքատացնողը եւ հանստացնողը, ցածացնողը եւ բարձրացնողը։ Ես երբ որ կարդում եմ այս տեղը, որ տվեց Սուրբ Հոգին, գիշերն ա տվել, ու ես էսի կարդում եմ, ասում եմ Տեր իմ Աստված, փաստորեն ամեն բան դու ես անում։ Ամեն ինչ։
Մենք չպետք է հպարտանանք, մենք չպետք է մեծամտանանք, մենք չպետք է ինչ-որ բան մեզանից ներկայացնենք առանց քեզ։ Ասա քո հետ Տեր։ Ասма ես եմ աղքատացնող եւ հարստացնողը, ցածացնողը եւ բարձրացնողը, հաջորդը։ Նա կանգնեցնում է աղքատին փոշուց եւ աղբից բարձրացնում է կարոտին, որ իշխանների հետ նստեցնե եւ փառքի աթոռը նրան ժառանգեցնե, որտեւ երկրի հիմերը Տիրոջն են եւ աշխարհը նրանց վրա նա հաստատեց, հալելույա։ Ասա ես հասարակ մարդկանց հետ չեմ նստելու, բարձրացա ձեռքերդ։ Ասա ես հասարակ մարդկանց հետ չեմ նստելու։ Աստված ինչ անում, բարձրացնում է, հաջորդը։ Նա կպայի իր սուրբերի ոտքերը, հալելույա։ Ձեռնդ իր ոտքերիդ վրա ասա Տեր, այս ոտքերը դու պահի։ Հալելույա։ Բայց չարագործները մութի մեջ կա պապանձվեն, որտեղ մարդը ուժով հաղթող չի։ Ասա մարդկային ուժը չի կարա հաղթի, բայց Աստծո զորությունը ամեն բան կփոխի, հաջորդը։ Տիրոջ դեմ հակառակվողները կփշրվեն։ Նա երկնքից նրանց վրա կարոտա, Տերը կդատե երկրի սայրերը եւ ուժ կտա իր թագավորին եւ օծյալի եղջյուրը կբարձրացնի, հալելույա։ Ասա ծառայողի եղջյուրը Աստված բարձրացնելու է։ Կաս թե ծառայող Աստծուն, բոլոր ծառայողները ասեն ամեն։ Իմ եղջյուրը բարձրացնողը դու ես, հալելույա։ Հաջորդը։ Եվ եղկանան գնաց Ռամա իր տունը եւ մանուկ հեղի քահանայի առաջին Տիրոջ ծառայություններ անում։ Ինչ որ ուխտել ես, կաս թե մարդիկ ովքեր ուխտեն արե, ասա ինչ որ ուխտել եմ, ես կատարելու եմ Տեր ջան։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դու օրհնված ես։ Դա օրհնված մարդը։ Փառք Հիսուսին։